Արդարադատության նախարարը խոստովանեց. Երեկվանից զգացողություն էր, թե քննություն եմ հանձնելու։ Հիշեց ուսանողական տարիները, հավելելով, որ իր համար չկան տհաճ հարցեր, լրագրողների հետ շփվելու էլ խնդիր չունի։ Ասպիրանտական վերջին քննությունն էի հանձնում, ինձ շնորհավորեցին և ասցին, որ քո կյանքում էլ այլևս քննություն չես հանձնելու, բայց երևի այդ մարդիկ չգիտեին, որ մի օր ես դառնալու եմ նախարար և բարիս ուղակի կամ անուղակի իմաստով քննություն եմ հանձնելու։ Նախարարությունում կան խնդիրներ, որոնք անզեն աչքով տեսանելի չեն, իսկ չարացի համար պատասխանատու է գերատեսչության ղեկավարը։ Հրեր Թովմասյանը կարևորեց աշխատանքի արդյունավետ կազմակերպումն, ասելով, թե հաճախ է իրեն բռնացրել այն մտքի վրա, որ առաջադրած խնդիրների մի մասը չի հասցրել լուծել։ Պիտի, այսպես ասած, խոստովանեմ, որ պատկերացումները անելիքների այն պահին, երբ որ դու նախարար չես, և այն պահին, երբ որ դու արդեն ստանձնել ես այդ պաշտոնը, այն բանալիները, որոնք քո ձեռքին են, ոչ միշտ են պիտանի այն բոլոր դռները բացելու, որը կտանի իրավական պետության, ժողովրդավարական պետության, իրական արդարադատության և այլն։ Արդարադատության ոլորտի բարեփոխումների երկու շոկային հեղափոխության կամ էվոլյուցիոն ճանապարհ կա։ Խնդիրներից էլ մատնանշում է առավել կարևորները՝ մատուցվող ծառայությունների որակի բարձրացում, կադրերի վերապատրաստում, կոռուպցիոն ռիսկերի բացահայտում։ Հանրային ծառայությունների մասին օրինագծի ընդունումը նախարարը հակակոռուպցիոն գլխավոր փաստաթուղթը համարեց, ասելով, որ դա զսպաշապիկ կլինի պաշտոնյաների համար։ Աշխատանքներ են տարվել նոտարիատի ու քաղաքացիական ակտերի գրանցման ոլորտներում։ Հրեր Թովմասյանին մտահոգում են կալանավայրերում մահացության դեպքերը։ Ուղղությունը, որ մահացության թվերը պետք է իջնեն, կարծեք թե ինձ հաջողվեց, բայց եկող տարվա, երբ որ խոսեմ եկող տարվա իմ անելիքների մասին, այս թիվը պետք է առնվազն ևս 20-30%-ով փորձել իջեցնել։ Ինչ վերաբերում է քրեակատարողական հիմնարկներին, ապա 2013 թվականին Արմավիրում շահագործման կհանձնվի նոր տիպի շենք։ Մարինե Ավանեսյան, Վահե Եղիազարյան, ժամալրատվական։